Մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակը թույլ չէր տալիս այս ձևաչափով երկխոսության մեջ մտնել մարդկանց հետ ու քննարկել լուծումները։ Արման Թաթոյանը դա անում է հիմա ու ներկայացնում մտահոգությունները։ Մարդու իրավունքների նախկին պաշտպանը լրջագույն խնդիր է համարում հասարակության պարակտվածությունը, այն որ չկա ներքին համերաշխություն։ Արման Թաթոյանը հորդորում է վեր կանգնել հակասություններից ու գիտակցել. Մարտահրավերները նետված են բոլորիս։ Թշնամին մի տարի է ներխուժել է մեր երկիր։ Ինչ հայտարարություններին լսվում պետական ամենաբարձր մակարդակով, որ դրանք ադրբեջանական տարածքներ են, մենք ոչինչ չենք կարող անել, ադրբեջանի գործն է, իրենց անելիքն է եւ այլն, մկրատը վերցրել են, կար ու ձեւի դասերի ենք եկել, ինչ ենք եկել ու կտրատում ենք մեր երկիրը։ Արման Թաթոյանը հայտարարում է, Ադրբեջանը չի դադարեցրել ցեղասպան քաղաքականությունը, պնդում է, որ խաղաղության օրակարգն էլ օգտագործվում է որպես քող, խաղաղություն չես կարող ակնկալել, երբ միջազգային հանրությանը մոլորեսնում ես կեղծիքներով։ Այդ երկրի իշխանությունների համար բացարձակ նպատակ է հրճակված Հայաստանի Հանրապետության Արցախներ էլ չասեմ ոչնչացումը։ Ինչպես կարող է կառավարության ղեկավարը ասել բարեր, որ Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ, կան վերահսկողության ներքո Հայաստանը։ Սեփական պաշտոնները բարձր են գնահատվում երկրի անվտանգությունից եւ քաղաքական շահերը։ Դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որ զրկվի այս ամենը միջազգային լեգիտիմությունից։ Արցախի խնդրի մասին խոսելիս Արման Թաթոյանը հայտարարում է. Արցախի նկատմամբ Ադրբեջանն իրականացնում է ցեղասպան քաղաքականություն։ Արցախի բնիկ ժողովուրդը ունի ինքնորոշման բնական իրավունք։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։